Հայաստանի Հանրապետության մեծարգող նախագահ, ազգային ժողովի մեծարգող նախագահ, օրենսդիր, գործադիր, դատական, իշխանության, տեղական ինքնակառավարման մարմինների հարգելի ներկայացուցիչներ, պաշտպանության հարգելի նախարար, նախարարի տեղակալներ, պարոնայք գեներալներ և սպաններ, հարգելի զինծառայողներ, հարգելի ներկաներ, սիրելի հայրենակիցներ. Այսօր նշում ենք մեր բանակի հիմնադրման 32-րդ տարեդարձը և այսօրը մենք նախ և առաջ ծնկի ենք իջնում մեր այն զինծառայողների, կամավորների առաջ, ովքեր ընկել են Հայաստանի Հանրապետությանը, տված իրենց երթմանը հավատարիմ մնալով։ Հայաստանի Հանրապետության բանակի կազմավորման 32-րդ տարեդարձը պետք է արձանագրել ավելի շատ խորհելու, բանակաշինության և անվտանգության ոլորտում մեր ունեցած խնդիրներին, ընդհուպ ձախողումներին առերեսվելու ժամանակ է։ Այդ առերեսումը մեզ պարտադրում է արձանագրել, որ չի կարելի շարունակել ունենալ հնացած ստանդարտների և ռազմական գործի հնացած պատկերացումների վրա հիմնված բանակ, որովհետև սա կնշանակի կասկածի տակ դնել պետություն ունենալու մեր կամքը։ Առաջին բանը, որ պիտի փոխվի մեր բանակում, մտածողությունն է։ Եվ այդ փոփոխությունը պետք է արտահայտվի ամեն նրբության մեջ, սկսած համազգեստից, շարունակած յուրաքանչյուր զինվորականի արտաքին տեսքով, շարունակած մշտական տեղակայման վայրերում առկա միջավայրից, սպառազինությունից ու տեխնիկայից, զինծառայողների աշխատավարձից և սոցիալական երաշխիքների համակարգից, զինծառայողների պրոֆեսիոնալ հմտությունների նկատմամբ մեր պահանջներից և յուրաքանչյուր զինծառայողի գաղափարական պատրաստվածության աստիճանից։ Մենք սկսել ենք այս գործընթացը, բայց նաև չեմ կարող ասել, թե ընթանում ենք բավարար արագությամբ։ Ինչպես պետական համակարգի բազմաթիվ օղակներում, այստեղ էլ կարծում եմ արագության մասին մեր պատկերացումները պետք է փոխվեն։ Բանակում նույնպես արագության մասին պատկերացումները պետք է փոխվեն, ու այստեղ խոսքը ոչ միայն բարեփոխումների արագության մասին է, այլև բանակի գործողությունների արագության։ Այնինչ մենք արագություն ենք համարել նախկինում, հիմա անհույս կերպով դանդաղ է, սկսած իրադրության գնահատման արագությունից, շարունակած որոշումների կայացման, հրամանատարման և հրամանների կատարման արագությունը։ Ռազմավարական առումով մենք ընդանում ենք պրոֆեսիոնալ բանակ ունենալու տրամաբանությամբ, և այս իմաստով պաշտպան հայրենիաց ծրագիրը վերջին տարիների մեր ամենամեծ հաջողությունն է, որը հենց այսօր պրոֆեսիոնալ բանակի հիմքն ու անկյունակարն է դառնում։ Սա մի համակարգ է, որ ժամկետային զինծառայողներին հնարավորություն է տալիս դառնալ առնվազն 5 տարվա պայմանագրային զինծառայող, կամավոր ատեստավորման արդյունքում ստանալ 450,000, երբեմն 500,000 և ավելի դրամ ամսական աշխատավարձ, ծառայել սեփական բնակավայրի մոտակա զորամասում և ծառայության ընթացքում ապրել տանը որպես պրոֆեսիոնալ, իսկ հնգամյա ժամկետի ավարտին միանգամից ստանալ 5 միլիոն դրամ պարգևավճար, անկախ նրանից կցանկանա ևս 5 տարով երկարացնել պայմանագրի ժամկետը, թե ոչ։ Բայց նաև այս ֆոնին անհրաժեշտ եմ համարում ընդգծել. բանակը պետք է դադարի լինել էժանագին կենացների օբյեկտ կամ կենացների էժանագին օբյեկտ, որովհետև երբ փորձում ես հասկանալ, թե ինչ է թաքնված այդ կենացների խորքում, առերեսվում ես դառը իրականությանը առայն, որ զորակոչի ենթակա տարիքային խմբի կեսից քիչն է զորակոչվում բանակ։ Սա կամ նշանակում է, որ մեր սերունդը առողջական ծանր պրոբլեմներ ունի, կամ էլ զորակոչը Հայաստանի Հանրապետությունում մնում է կոռուպցիայի ամենածաղկում միջավայրը,
որտեղ միմյանց հետ դաշնակցում են բժշկական հանրության, զինվորականության և հանրության ներկայացուցիչներ։ Եթե այսպես է, իսկ նման հավանականություն կա, սա պետությունը քայքայող դաշինք է ու մեր պարտքն է ջարդել այդ դաշինքի ողնաշարը, որովհետև այդ դաշինքը կասկածի տակ է դնում մեր պետության գոյության իրավունքը։ Այստեղ իհարկե իրավապահ համակարգի արդյունավետության հարցն է շատ սուր կանգնում։ Մյուս կողմից մենք պետք է գնանք ինստիտուցիոնալ բարեփոխումների, վճռական որոշումների ճանապարով, որտեղ չթողնենք կամ նվազագույնի հասնենք չարաշահումների հնարավորությունը։ Մենք այս տարվանից ներդնում ենք կանանց կամավոր պարտադիր զինծառայության մոդելը և հավատում եմ, որ մեր կանայք կարող են էական ավելի մեծ ներդրում ունենալ երկրի պաշտպանության գործին։ Եվ սիմվոլիկ է, որ այսօր այստեղ տեղի կունենա նոր համակարգով զորակոչվող առաջին կին զինծառայողի երթման արարողությունը։ Ուզում եմ հիշեցնել նաև, որ կամավոր պարտադիր զինծառայության զորակոչվող կանայք 6-ամսյա ծառայության վերջում միանվագ 1 միլիոն դրամ պատվովճար կստանան և 6-ամսյա ծառայության համար կարող են դիմել 17-ից 27 տարեկան բոլոր կանայք։ Մենք հույս ունենք, որ 6-ամսյա ծառայություն անցնող կանանց մի զգալի մասը կանցնի արդեն կշարունակի պայմանագրային զինծառայությամբ, որտեղ կլինեն աշխատավարձային այնպիսի հնարավորություններ, որոնք առկա են նաև տղամարդկանց համար կամավոր ատեստավորման միջոցով պաշտպան հայրենիաց ծրագրով։ Կանայք պետք է դառնան մեր պրոֆեսիոնալ բանակի հուսալի հենասյուներից մեկը։ Պետք է նաև արձանագրել, որ ոչ մի պրոֆեսիոնալ բանակ պատերազմական իրավիճակներում միայնակ ի վիճակի չէ պաշտպանել երկրի անվտանգությունը և մարտունակ պահեստազոր ունենալը մեր հաջորդ ռազմավարական խնդիրն է։ Այս իմաստով սովորական ժամկետային զինծառայությանը զուգահեռ 25 օրյա վարժական հավաքները չափազանց կարևոր նշանակություն ունեն։ Բայց հենց այսօր մենք տեսնում ենք բազմաթիվ բացեր այդ համակարգում և ակնկալում եմ, որ վճռական որոշումներով այդ պրոբլեմները լուծվեն։ Այդ պրոբլեմները սկսվում են զորահավաքային մակարդակից մինչև 25 օրյա վարժական հավաքների որակն ու բովանդակությունը։ Առավել ևս այստեղ զինվոր-սպա հարաբերությունների լրջագույն ճեղքեր ունենք, որ պիտի լրացնենք։ Ընդհանրապես բանակը բաց կամ կիսաբաց ռեժիմի քրեակատարողական հիմնարկ դարձնելու բոլոր փորձերն ու գործոնները պետք է արմատախիլ անել հետևողական ու վճռական քայլերով։ Սա վերաբերվում է թե 25 օրյա վարժական հավաքներին, թե ժամկետային և թե պայմանագրային զինծառայությանը։ Հատուկ ուշադրություն ենք դարձնում ռազմական կրթությանը և սպայական աշխատանքի գրավչության մեծացմանը։ Եվ այս առումով ուզում եմ ընդգծել ռազմական համալսարանի Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի սպայական ծառայություն սկսող շրջանավարտներին բնակարանային ապահովման, ինչպես նաև ակադեմիական քաղաքում սպայական ավագ դպրոցի և սպայական համալսարանի հիմնադրման նախագծերը։ Հայաստանի Հանրապետության բանակի ինտելեկտուալ խորությունն ապահովելը մարտունակության բարձրացման առանցքային բաղադրիչ է, և մենք պետք է առանձնահատուկ ուշադրություն դարձնենք նաև դրան։ Հարգելի ներկաներ, մենք պետք է վերանայենք նաև անվտանգության մասին մեր ռազմավարական պատկերացումները։ Պետք է բարձր և ուղիղ խոստովանել, որ անվտանգության և անվտանգային համակարգերի, դրանց գործունակության բանաձևերի մասին մեզանում արմատացած պատկերացումները աղետալի խախ խաղացին մեր գլխին և Հայաստանի Հանրապետության համար չկա այլ տարբերակ, քան անվտանգային հարաբերությունների դիվերսիֆիկացումը։ Եվ մենք գնում ենք այդ ճանապարով։ Նոր և ժամանակակից սպառազինության և տեխնիկայի ձեռքբերման ճանապարով ենք գնում։ Եվ վերջին տարիներին կառավարությունը մի քանի միլիարդ դոլարի
զենք զինամթերք ձեռք բերելու պայմանագրեր է կնքել։ Հայաստանի Հանրապետության ռազմարդյունաբերական համալիրը աննախադեպ մի քանի 100 միլիոն դոլարի պատվեր ունի Հայաստանի կառավարությունից եւ իհարկե շարունակելու ենք ներդրումներ անել ռազմարդյունաբերական համալիրում, զուգահեռ ավելացնելով նաեւ գիտության եւ կրթության ֆինանսավորումը։ Այս ձեռքբերումների ու ներդրումներ անելու հնարավորության համար ուզում եմ կրկին ու կրկին շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության բոլոր օրինապահ հարկ վճարողներին, որոնք գործնականում են իրագործում 2018 թվականին մեր կողմից առաջարկված հարստացիր եւ հարստացրու կարգախոսը։ Եվ պիտի արձանագրեմ, որ 2023 թվականի բյուջեի հարկային եկամուտները արդեն իսկ փաստացի կատարված, 2017 թվականի բյուջեի եկամուտների համեմատ ավել են եղել շուրջ 2.5 միլիարդ դոլարով։ Եվ ահա այս գումարներով են նաև իրականացվում բանակի զինված ուժերի բարեփոխումը։ Բանակը բարեփոխելը, ուժեղ եւ մարտունակ բանակ ունենալը յուրաքանչյուր երկրի ինքնիշխան իրավունքն է եւ մենք շարունակելու ենք գնալ այդ ճանապարհով։ Ուժեղ եւ մարտունակ բանակը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, անկախությունը ապահովող կարևորագույն գործոններից է, բայց ոչ միակ գործոնը։ Անվտանգության ապահովման տեսակետից առանցքային երկու գործոն ևս պիտի ընդգծեմ. արտաքին հարաբերությունները եւ վարվող քաղաքականությունների լեգիտիմությունը միջազգային իրավունքի տեսակետից։ Լեգիտիմությունը ըստ այդմ Հայաստանի արտաքին անվտանգության ապահովման կարևորագույն գործոն պիտի լինի։ Ինչ նկատի ունեմ, այն, որ Հայաստանի Հանրապետությունը ինքն իրեն պետք է նույնականացնի այն տարածքի հետ, որի վրա եւ ճանաչվել է միջազգային հանրության կողմից։ Այն է հայկական ԽՍ տարածքը, որը նույնական է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի հետ։ Մենք պետք է հստակ եւ աներկբար արձանագրենք, որ որևէ այլ տարածքի նկատմամբ որևէ հավակնություն չունենք եւ չենք ունենալու, եւ սա պետք է դառնա Հայաստանի արտաքին անվտանգության ապահովման ռազմավարական հիմքը։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, հարգելի ներկաներ, չեմ կարող չանդրադառնալ նաեւ տարբեր կողմերից եւ մասնավորապես Ադրբեջանից հնչող մի շարք ագրեսիվ հայտարարությունների կապված Հայաստանի Հանրապետության բանակի բարեփոխումների, սպառազինության եւ տեխնիկայի ձեռքբերման հետ։ Արդեն ասացի, որ ուժեղ ու մարտունակ բանակ ունենալը յուրաքանչյուր երկրի ինքնիշխան իրավունքն է եւ որևէ մեկը չի կարող կասկածի տակ դնել մեր այդ իրավունքը։ Եթե որևէ մեկը կասկածի տակ է դնում մեր այդ իրավունքը, կասկածի տակ է դնում մեր գոյության իրավունքը։ Այս պարագայում մեզ այլ բան չի մնա, քան բոլոր հնարավոր եւ անհնար միջոցներով պաշտպանել մեր պետականությունը, մեր անկախությունը, մեր տարածքային ամբողջականությունը։ Կրկին արձանագրում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը իր ինքնիշխան տարածքից բացի որևէ այլ տարածքի նկատմամբ հավակնություն չունի եւ որևէ մեկը չպետք է հավակնություն ունենա Հայաստանի Հանրապետության որևէ տարածքի նկատմամբ։ Ինչպես ասել եմ, մենք պատրաստ ենք տալ նման երաշխիքներ, երկարատև եւ անշրջելի երաշխիքներ, բայց նույնպիսի երաշխիքներ ակնկալում ենք ուրիշներից։ Մենք պատրաստ ենք գնալ այդ ճանապարով եւ բացի դա անվտանգության երաշխիքների մի քանի մեխանիզմներ ենք առաջարկել Ադրբեջանին։ Օրինակ, զորքերի հայելային հետ քաշում հայկական ԽՍՀ եւ ադրբեջանական ԽՍՀ ադմինիստրատիվ սահմանի նկատմամբ։ Այդ սահմանը 1991 թվականի Ալմաթայի հռչակագրով վերեացվել պետական սահմանի եւ Հայաստանն ու Ադրբեջանը 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում պայմանավորվել են, որ այդ հենքի վրա ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Զորքերի հայելային հետքաշումը հնարավորություն կտա, որ ադրբեջանական ԽՍՀ բոլոր տարածքները լինեն Ադրբեջանի
իսկ հայկական ԽՍՀ-ի բոլոր տարածքները Հայաստանի վերահսկողության ներքո։ Մենք նաև սահմանի դեմիլիտարիզացիա, այսինքն ապառազմականացում ենք առաջարկել Ադրբեջանին։ Նաև սպառազինությունների փոխադարձ վերահսկման մեխանիզմ։ Նաև չհարձակման մասին պայմանագրի ստորագրում այն պայմաններում, եթե կպարզվի, որ խաղաղության պայմանագրի ստորագրումը սպասածից ավելի երկար ժամանակ է պահանջելու։ Հայաստանի Հանրապետությունը հավատարիմ է խաղաղության օրակարգին և չի շեղվելու այդ օրակարգից։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, հարգելի ներկաներ, ամփոփելով խոսքս, ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության բանակի բոլոր այն զինծառայողներին, ովքեր անբասիր են, պրոֆեսիոնալ ու հավատարիմ Հայաստանի Հանրապետությանը տված իրենց երդումին, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը։